ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջայինում։ Մի քանի տարի առաջ, երբ բնակավայր են ժամանակ ընդիմադիր է և Հայաստանի բնակավայրերից մեկում գնացել ենք չնախատեսված հանդիպման, ուղղակի գնում ենք գյուղերում մարդկանց հետ խոսում ենք և մի բնակավայրի գյուղամիջում նստած էինք, մարդիկ էին նստած, մենք մեքենայից իջանք, մարդիկ ճանաչեցինք և առաջին հարցը, որ տվեցին, հետևյալն էր, ասին հարց տվեց գյուղամիջում նստած մարդը, ասեց, բա մեր պապական, մեր երկրի հողերը երբ ենք հետ բերելու, ու որտեղ իրենք նստած էին, չորս կողմը սենց բան էր, աղբ, ծխախոտ, շիշ, թուղթ, պլասմաս, ինչ ասես կար, և իրանք էլ մարդիկ նստած էին այդ նստարանին, և ինձ տեսնելով առաջին հարցը, որ տեսնում, ասում, բա մեր երկրի հողերը, երբ ենք հետ բերելու, և ես նրան պատասխանեցի, ասցի, երբ որ այ մեր այս հողին այսպես չվերաբերվենք, և ասցի, ես մոտ երեխեք կային, ասցի երեխեք հլա գնացեք ես մոտակա տներից մեկից տեսեք, ով փոցխունի փոցխ բերեք, գնացին էր երեխեքը փոցխ բերեցին, Արայիկն էլ էր, Հարությունյան, իր երկուսով ենք, չէ Արայիկ, էլով կար, երկուսով ենք կարծեմ, հա, որ հիմա կրթության և գիտության նախարար Արայիկ Հարությունյան, ասի փոցխ բերեք երեխեք, հենց մարդիկ նայում են, ասում են փոցխ ինչի համար ա ուզում, փոցխը բերեց և ես ու Արայիկ Հարությունյանը սկսեցինք փոցխով և ձեռով կռանալով այդ տարածքը մաքրել, ես մարդիկ ասում են ի՞նչ եք անում, ես ասի ձեր հարցին ենք պատասխանում,